Մեդիահապ կետեմը գրում է, Պեմզաշենի օդը ծանրացած է վենդետայի ու վրեժի սպառնալիքով, իրավապահ մարմինները գյուղից չեն հեռանում։ Շիրակի մարզի Պեմզաշեն համայնքում ընտանիքի 3 անդամներին, մորն ու անչափահաս 2 երեխաներին դաժանաբար սպանելու գործով ձերբակալված 2 անձանցից մեկը Արկադի Բարսեղյանը ըստ համագյուղացիների սպանվածների ընտանիքի հոր Սևակ Մելիքսեցյանի մտերիմն է եղել։ Վայելելով ընտանիքի անդամների վստահությունը հանցագործության գիշերը Արկադի Բարսեղյանը, որն առավել հայտնի է տիղ մականվամբ, հանդիսացել է հանցախմբի պարագլուխը։ Ձերբակալված անձանցից 2-ի Արկադի Բարսեղյանի եւ նրա հորեղբոր որդու Բրույր Բարսեղյանի ընտանիքի անդամներին ոստիկանությունը հեռացրել է գյուղից վենդետայի վտանգից խուսափելու համար։ Կնոջ Զարինեի բարեկամներն էին եկել Գուսանագյուղից այդ մարդասպանների վերջը տալու համար, ոստիկանների այդ քաշքշուկ է եղել վեճ ժողովրդի ու ոստիկաների միջև։ Այս պահին էլ գյուղում պարեկներ են շրջում հանգիստ մթնոլորտ ապահովելու համար, այդուհանդերձ լարված վիճակ է, մեքենաների շարժը չի դադարում, պատմել է պեմզաշենցիներից մեկը։ Հանցագործների տան անդամները տեղահանված են գյուղից։ Բրույր Բարսեղյանին ոստիկանները ձերբակալել են հենց այն պահին, երբ հանցագործության մեջ կասկածվող անձը ձեռք սեղմումով ցավակցել է Սևակ Մելիքսեթյանին, սպանվածների տան տղամարդուն, ասաց մեկ այլ պեմզաշենցի։ Գյուղացիները պատմել են, որ իրավապահ մարմինները սպանության հետքերով հագուստներն հայտնաբերել են գյուղի հանդերից մեկում հանցագործության հետքերը մաքրելու համար, հանցագործներն իրենց հագուստները նետել են Պեմզաշեն ու Մարալիք համայնքների արանքում գտնվող չռաներ կոչվող հանդամասում։ Այդ տականք վրույրը Զարինեին նկատել ու հետապնդել է այն ժամանակվանից, երբ կինը սկսել է աշխատել հիվանդանոցում։ Մեր գյուղի հիվանդանոցը գտնվում է վրույրենց տնից մի փոքր ներքև, վիժվածք տականք հենց այդ ժամանակվանից է սկսել հետապնդել աղջկան, ասել է մեր զրուցակիցը։ Սպանության մեջ կասկածվող տղամարդիկ ըստ մեր աղբյուրի սեռական ոտնձգություն են իրականացրել մոր ու նրա 12-ամյա դստեր նկատմամբ։ Քննչական կոմիտեն այսօր հաստատել է աղջիկ երեխայի նկատմամբ սեռական ոտնձգություն իրականացնելու մասին վարկածը։ armtimes.com-ը գրել է. Պեմզաշենի գյուղամիջում հետկեսօրյա արևը սովորության համաձայն շատերին էր մեկտեղել ընդհանուր զրույցի։ Քննարկումների հիմնական թեման Մելիքսեթյան ընտանիքի սպանդն էր։ Մեկս մեկիս անընդհատ կհարցնենք, ինչի համար զարմանք կա, այդ ինչի համարի պատասխանը ժողովուրդը չունի, ասում են պեմզաշենցիները։ Գյուղի բնակչությունը մինչև հիմա կատարվածից ուշքի չի գալի, սակայն ընդգծում են ձերբակալումներից հետո լարվածության ալիքը թուլացել է, տեղի տալով մեկ այլ առավել անհասկանալի իրավիճակի։ Ըստ նրանց ի սկզբանե մտքերի ծայրով անգամ չի անցել, որ նման ոչրագործությունը կարող է իրենց համագյուղացիների ձեռքով կատարված լինել։ Նրանց հավաստման բացահայտման հարցում իրավապահներին օգնել են տարածքի տեսախցիկները։ Ձերբակալվածներն այս պահին 2 են։ Նրանցից մեկի Արկադի Բարսեղյանի մասով գյուղում լուրջ կասկածներ կան, չեմ պատկերացնում, որ կարող էր նման քայլի գնալ, ժողովրդի մեջը կասկած կա շատ, ինքը գյուղի տղա է, լավ, նորմալ, շփվող, հեչ չենք կռնա, հավատանք, բայց մարդ ես, որ պարզվի ինքն էլ է եղել կապսոսանք, ասել է Էդի Կարաքելյանը։ Արկադին Ռուսաստանի Դաշնությունից նոր էր վերադարձել, ըստ գյուղացիների ընտանիքով են եղել դրսում, սկզբում ընտանիքի անդամներն են եկել, այնուհետև ինքը։ Վերջնական ոստիկանությունը բտիս է, ինչ-ինչ չէ, բայց իրեն ճանչնալով կսենք, որ չէր կարող այդպես քայլի երթար, կրկնում են պեմզաշենցիները։ Առաջին ձերբակալվածի վրույրի մասին քիչ բան են ասում, գյուղամեջ եկող չէր, ոչ էլ շփվող, մելշնիկ, խուլիգան, ուրիշ բան չէ, շեշտում է գյուղացիներից մեկը։ Գյուղում այս պահին ոստիկաններ կան, սակայն 2-ի ընտանիքի անդամներն էլ Պեմզաշենում չեն, սրանով պայմանավորված նաև լարվածությունն է թուլացել։ Այս պահին գյուղում լարվածություն չկա, հանգիստ է, ոչ մեկը չի ցանկանա հաշվեհարդար տեսնել, գնալ նրանց հետ նստել, ասում է գյուղացիներից մեկը։ Բնակիչները չէին սպասում, որ կասկածյալները կարող են իրենց գյուղից լինել։ Գյուղի մեկ այլ բնակիչ Վոլոդիա Հակոբյանն էլ վստահ է, որ այսուհետ ոչ սպանվածների հարազատները կարող են այդ տանը բնակվել, ոչ էլ գյուղում հանցագործների հարազատները, գլուխները կառնեն, կփախնեն, ասում են նա։
Արկադի Բարսեղյանը ընդամենը 10 օր առաջ արտագնա աշխատանքից վերադարձել գյուղի միջի տղայ շփվող, երևացող, եթե ինքը եղած լինի կապսոսեմ իր համար գնում էր Ռուսաստան, աշխատում էր գալիս էր ընտանիքն իրենից 2 օր առաջ էր գյուղ եկել, ասում է գյուղացիներից մեկը։